շանթ հեռուստանգերությունը և HD production-ը ներկայացնում են։ Սիրով ողջունում եմ ձեզ և ցանկանում բարձր տրամադրություն, հարգելիներս։ Հեռուստադիտողը այս դեմքը շանթի եթերում վերջին անգամ տեսելա 10 տարի առաջ, հա՞։ Ինձ մեկը ասում է, ախպերս, մեր ախպերս, ոնց է չաղացել փորին։ Սիք վրաց, վրաց, էլի եգավ շանտի ետեր ապջան։ Նիկին անպայման տասի, ախ չես եմ բանակի քաղաքի մեջի բանը չի։ Մի անգամ գնացել էի մի հատ գյուղ, արսախ ժեստերով էին խոսում, ես չհասկացա այդ ինչ գյուղա ճիշտը, ժեստավաններ, ինչ է։ Շավո, արել է դրա կորոբեր խատու, գնայ է կոքուրուզ է ասը, հենձեր է դարսր տիկտոք նկարեիք։ Բարեցինք, վերջացինք, ծափահարություններ, ովացիաներ, գրկախառնություններ, բոլորը բոլորին համբուրեցին, հակնվեցին ու դուս եկան։ Ասես ինչ խաբար, ասես հենց մեր գեղը ադատ կա, հենց նոր տարվա գշերը այս ժամին գնում ենք գեղապետի նոր տարին շնորհավորելու։ Ճամփին պատմում են, որ այս գյուղը իրանց պապն ա ստեղծել, դրա համար պապու անունով ա գյուղ, ասի, բայց ինքնաշեն, չի գյուղի անուն ասին, հա, բայց ինքնաշին է, լավ։ Հասանք գյուղապետի տուն, պարզվեց գնացել ա մարզպետի նոր տարին, որ մտնի շնորհավորի։ Ժոզեֆինա, մերսման սրահի ձյունանուշիկները ամանորին ընդառաջ սիրով կմերսեն ձեզ։ Մտանք ներս, ընդառաջ դուրս եկա, մի հատ կոլոտ, գեշ, չաղ։ Մի անգամից մոտեցա, ոչ բարև, իրեքով է կլելու։ Ասի նա, բարև ձեզ, բարև, իրեքով է կլելու։ Ասի երևի Ժոզեֆինան էլ դուք եք, հա, ասես չէ, ասի բա ով ա, նա այդ կողքերը վախեցած, եկավ ականջիս, ասեց, տիրոշ մերը։ Ասում տիրոշ մերը, ասեց, օբեկտի։ Սա իջի ստենդապն է սկսված է եթերաշրջանը, շանթ հեռուստաընկերության եթերում և HD production-ի YouTube-յան արեկում։ Մնացեք հաղորդությամբ, մերսի։